Մենք նաև ունեցել ենք Լենինի պողոտա։ Շատ հետաքրքիր է, բայց երբ որ նայում ես հոգեբանական ինչ որ առումով, հայ ազգը իրականում մերժել է Լենինի անունը դեռ սովետական միության օրոք։ Ոչ մեկ Լենինի անունով այդ պողոտան չէր անվանում, նա ուղղակի պրոսպեկտ էր։ Ոչ մեկ չի ասել Լենինի 40, իսկ հիմա ասում են Մաշտոցի 40։ Բացի դրանից, եթե նկատել եք նույնիսկ լենինական քաղաքը, լենինականցիները, այդպես ասած, գյումրեցիները անվանում են լենինական, էլի վերափոխում էր կատարվում, որովհետև ինչ որ հարմարացնում էին, ինչ որ իրանց հաճելի, լենինական չէին իրանք, իրանք լենինականցի էին։ Մենք նույնիսկ այդ նրբությունները մանրուքների մեջ է թաքնված այդ կարևոր բաները, որոնք մենք չենք նկատում, մեկ անցնում է մեր կողքով։